Մահացել է դերասան Պարող Արամ Մանուկյանի կինը՝ Լիաննա Ղազարյանը։ Այս մասին տեղեկանում են Արամի գործընկերների Facebook-յան էջերից։ Աննա Քալաշյան անունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. «Սիրելի ընկերներ, հարազատներ, ցավով հայտնում ենք մեր սիրելի Լիաննայի անժամանակ մահվան լուրը»։ Հոգեհանգիստը տեղի կունենա մայիսի 25-ին Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում, իսկ ուղարկավորությունը կկատարվի մայիսի 26-ին Զոլեր Սքոս սրահից, տեղեկացնում է Վերջինաս։ Մեկնաբանություններից պարզ է դառնում, որ մահացել է վթարից, այլ մանրամասներ, թե որտեղ և ինչ պայմաններում է եղել դեպքը, Ելակետ բլոգը փորձում է պարզել։ Հիշեցնենք, որ Արամ Մանուկյանը հասարակության կողմից առավել ճանաչում ձեռք բերեց գեներալի աղջիկը հեռուստասերիալից, սույքն ուներ 1 որդի։ Ելակետ բլոգը ցավակցում է Լիաննայի ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։